Ժամանակ չունենք, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Որն է քո միսիան, ինձ հարց են տվել այս մասին, այժմ պատասխանեմ սրան։ Իմիջելած գրել էին, որն է ձեր միսիան, ես ձեր չեմ, այլ քո եմ։ Նույնիսկ իրական հայերը, երբ որ թագավորին էին դիմում, նույնիսկ թագավորին, ասում էին, արքա դու ասել ես այսպիսի բան, չէին ասում, արքա դուք ասել եք այսպիսի բան, ռուսական այդ կեղտոտ ձևը հանեք ձեր միջից և միայն խոսեք նորմալ, թե կուս անոնով դիմեք, ասեք դու ես ասել ես ինչ, դու ես ասել այն ինչ և այլն։ Նախ սկսենք այստեղից, ես էլ ձեզ նման, մինչև 14 տարին հավատում էի, որ տեզերքում կա Աստված, և հնարավոր է մենք երկար ապրենք, եթե եսպեսին լինենք, ինպիսին լինենք, լավ լինենք, նա գալո է մեզ պրկի և այլը։ Բայց 10-11 տարեկան ասակում մեր տանը խնջույք էր, միշնակ մորաքրոջս ամուսինը ասեց, այ բալա, ինչ ես խոսում, ինչ Աստված, ոչ մի Աստված էլ չկա, տիեզերքը դատարկ է, դա հորինված է մարդկանց ուղեղը ստերկացնելու համար։ Սկսեցի ատել այդ մարդուն մտածելով, որ կոմունիստ է հիմարությունները դուրս տալիս։ Արդեն 14 տարեկանում և դրանից հետո, երբ որ հասկացա, որ դա ճշմարտություն է և ինչպես է տիեզերքը աշխատում, ինչից է կառուցված, ինչպես և ամեն ինչ տիեզերքի մասին, սկսեցի սիրել այդ ազնավորությանը և բազմաթիվ հարցեր տեսա, որ տիեզերքի մասին նա լավ էլ տեղյակ է և ճշգրիտ պատասխանը։ Ինչի այս մասին ասեցի, մինչև համոզված չլինեք, ոչ ատեք մարդում, ոչ սիրեք, մինչև չգտնեք իրական պատասխանը այդ ամենի։ Եվ Երևանում կատարված այդ սրիկայությունը մի տեղ սայլուտներ քեֆ ուրախություն էր, մի տեղ էլ դա ոչ պատահական, այդ փնթի թափթփուկը գնացել էր ստիպելով զինվորներին հանել, պարում էր նրանց հետ, իսկ եռաբլուրում իրական հայերը և զոհված 10,000 տղաների ծնողները արդյունքներ էին թափում և ամբողջ հայ ազգը։ Այս տարի ինչ նոր տարի պետք է լիներ, որ մարդիկ նոր տարի անեին։ Բայց դուրս է գալիս, որ ինչպես նշրեն է ասում, կան երկու տիպի հայեր, կան հայեր և տականքներ։ Եվ ինչի սկսեցի տիեզերքից ասացի այս մասին, եթե որև է մեկը կասկած ունի, որ կա տիեզերքում Աստված, կարող եմ ճաճախել ծանկացածի։ Եթե այդ ծնողները և ծանկացած հայ, քուր, եղբայր, բարեկամ իմանային, որ մահից հետո ոչ մի հոգել չկա, որը չի բարձանում երկինք, մարդը մահացավ, վերջացավ, եթե մարդը անշնչանում է, արդեն վերջացավ այդ մարդը, իսկ եթե նրան երազում ենք տեսնում կամ ինֆորմացիա ենք ստանում, դա նորից բնական երևույթ է, դա ոչ մի հոգու հետ կապ չունի, դա մի երկար ֆիլմ է, որի մասին եթե կցանկանաք կխոսեմ։ Եվ երկրորդը, եթե այդ ծնողները իմանային, որ իրենց երեխան գնալու է զովի, և Նիկոլի, և Սերժի և Ռոբերտ և մյուս բոլոր տականքներ Լևոնից բռնած կոկորդը կկրծեին, որ Ալեևը բայրակթարները թրցնում, ձերք առնում մեր զորքին, վերևից ջհուդների հետ նայելով ռմբակոծում են, իսկ մեր տղաները չգիտեն, թե որտեղից է թշնամին հարձակվում և 10,000 զոհենք տվել 15,000 գերի, այսօր Նիկոլները այդպիսին չէին լինի, վաղուց կախարան անված կլինեին, ոչ թե կգնային նոր զինվորների հետ պարելու, որոնց նորից տանելու է փուրը տա։ Եվ որն է իմ միսիան, իմ միսիան է ասել ճշմարտությունը, օգնել թե գիտության, թե տեխնիկայի և թե նորագույն տեխնոլոգիաների կամ ինչ-որ հարցով, որը կարող է մեր
զինանոցը հարստացնել այնպես, որ մենք ունենանք մեր իսկական տեղը աշխարհում։ Ես պարտք չեմ ոչ մեկիդ, պարտք եմ միայն այս կառույցները կառուցողներին, այս զինանշանին, այս եւ նմանատիպ մարդկանց։ Իսկ նրանք, ովքեր լռեցին եւ կործանվեց իմ հայրենիքը, ես ձեզ ոչ ոքի պարտք չեմ։ Ես դա ինչ կանեմ եւ կյանքիս գնով թեկուս ես անում եմ միայն նրա համար, որ այս ամեն մի կառույցի ինչ-որ քարի տակ գաղտնի գրված է այն հայերի անունը, որոնք կառուցել են սրանք, ինչ են կառուցել, ինչ նպատակներով և երբ են կառուցել։ Դրա համար, երբ որ ես շեշտում եմ, որ սրանք բոլորը հայերն են կառուցել, ես պատահականություն չեմ ասում։ Մեր հայը հունական փաստաթղթերով Ամերիկայի Միացյալ Նահանգների գիտնականը բոլորն էլ ուսումնասիրել է և բոլորի ամեն մի քարի տեղը մենք գիտենք, որտեղ է թաքնված հայկական այդ ամեն գաղտնիքը և ինչ են հայերը կառուցել, այս մասին ասել եմ։ Ես նրանց եմ պարտք, այս կառուցողներին, աշխարհին, կիսակենդանիներից, իսաններից մարդ դարձնողներին, այս նշանը սիրողներին, հարգողներին և այս նշանի համար, զինանշանի համար պայքարողներին, այս մարդում, որի հավասարը չկա աշխարհում, որը իր ամեն մի մտքով ավելի բարձր է կանգնած, քան աշխարհում որևէ մեկը, որը ապացուցեց աշխարհին այն ամենը, ինչը իրականում ամենը արժեքավորն է աշխարհում։ Այս մարդը հայերին տվեց այն գիտությունը, որ եթե նույնիսկ առուծ ես, ապա առուծներն էլ պետք է լինեն միասին, քանի որ բորենիները կարող են միայնակ առուծին հոշոտել, ոչնչացնել։ Միայն այդքանն ասեմ այդ մասին։ Այժմ ասնենք հաջորդ հարցին։ Նիկոլը, ով է Նիկոլը? Եթե մենք փաստաթղթերով դիտարկենք, ապա Նիկոլը սա այս կիսախելագար խեղկատակ, ծախու, լկտի անձնավորությունն է։ Իսկ եթե մենք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին ենք ուզում փնտրել, ապա նա սա է։ Այսքանը միասինն են Նիկոլ Փաշինյան, սա ինքը միայնակ չէ։ Դրա համար, եթե ասում եք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, ապա նա այսքանն է։ Եվ նրանց բերանը սա է, նրանց ցանկությունները հայ ազգի գլխին կախողը սա է, բայց ասողները այս բոլորն են։ Դրա համար, երբ որ ես ասում եմ վերացնել Նիկոլին, դա նշանակում է Նիկոլիզմը, բոլոր Նիկոլներին վերացնել։ Ճիշտ է, սրանց կապը մենք կկտրենք, պետք է վերացնել սրանց, այս երկուսին և այս երկուսին։ Եվ դրանով կապը կկտրվի այս երեքի մեջ, և նրանք այլևս Հայաստանում Նիկոլներ չեն ունենա։ Դրա մասին է խոսքը։ Եվ այս պատկերը ինչ շատ դուր եկավ, եւ որ հայ ազգը հարցակվում է այս փնթի վրա, այս իբր վախկոտ նապաստակին գայլի ձևով ներկայացնում են, և ժողովուրդը նորից կանգնում է, որ թող փնթին մնա ավելի լավ է, քան կա այս գայլը։ Այժմ ավելի լուրջ հարցերի, Թուրքիա և Վիլսոնյան Հայաստան։ Պարզաբանեմ, Վիլսոնյան Հայաստանը, ազգերի լիգան, Անգլիա, Ֆրանսիա, Իտալիան որոշեցին, որ Հայաստանը առաջին համաշխարհային պատերազմից հետո պետք է ունենա սահմաններ, որոշեցին 89-90-երորդ պարբերականներով, որը հանձնարարվեց Ամերիկայի Միացյալ Նահանգների
Այդ ժամանակվա նախագահ Վիլսոնին և Վիլսոնը կազմեց այն քարտեզը, որը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության փաստաթուղթը, որով Հայաստանի Հանրապետության չափերը, ձևը, բոլոր երկրների հետ նրանց կապի միացման ձևը, ինչպես նաև ծովի հետ կապը, և հաջորդը, որ Թուրքիան պետք է Հայաստանի սահմաններից հեռու գտնվի այնքան, որպեսզի նրան ոչ մի ռազմական վնաս չհասցնի։ Ահա այն ամենը, ինչը սա հանդիսացավ Հայաստանի Հանրապետության փաստաթուղթը։ Ավելի կարճ ասեմ, օրինակի համար դուք իսպանացի եք, եկել եք Հայաստան, և ինձ ասում եք ցուցադրի Հայաստան, ես ստանում եմ Էշմիածին, Գառնի, Գեղարդ և այլն, ցուցադրում եք, դուք ասում եք, բայց որն է ձեր Հայաստանի չափերը, ում է սահման ունեք, ես բացում եմ քարտեզը, այս Հայաստանն է, որը այժմ կա, ասում եմ մի կողմը Վրաստանն է, մի կողմը Թուրքիան, այս կողմը և այս կողմը Ադրբեջան, այս կողմն էլ մի փոքր Իրան, ասում եք, սա է Հայաստանը, ասում եմ, այո, իսկ այդ մարդին հարցնում է, բա փաստաթուղթ ունի ձեր Հայաստանը, որ հենց այստեղ է գտնվում այսպիսին է, ես ասում եմ, Ռուսաստանից դուրս ենք եկել այս չափերով և այսօր Ռուսաստանն ասում է, որ սա է քո սահմանները, նա ասում է, այ ընկեր, աշխարհը քեզ ինչպես ճանաչել, և մեկ ուրիշ այդ բերում է Վիլսոնի այս քարտեզը, ասում, ահա խնդրեմ, աշխարհը մեզ ճանաչել է այսպիսին, սա է մեր քարտեզը, սա է մեր հանրապետության անձնագիրը, բայց մենք առայժմ ապրում ենք այստեղ, քանի որ բռնագրավել են Թուրքիան, Ռուսաստանն ու Ադրբեջանը, Վրաստանը մեր տարածությունն է։ Այդ մարդը արդեն հասկանում է, հասկացաք հիմա, ինձ թվում է այլևս հարցեր չեն լինի նման հարցի վերաբերյալ։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության, առաջին Հանրապետության այդ 7 կեղտերին Ռուսաստանը Սովետական Միության մեջ մտնելու ժամանակ ստիպել էր, որպեսզի նրանք ստորագրեն փաստաթուղթ, որ Ռուսաստանին են տալիս Հայաստանի տարածությունների օգտագործման իրավունքը, նրանց նույնպես ինչպես Նիկոլին են վախեցնում, վախեցնելով, որ եթե չէ Թուրքիան ձեզ կբնաջնջի, կմնա թանգարանում մեկ հայ, մյուս կողմից ազերիններն ու բոլշևիկները, դրա համար նրանք ստորագրել են, թե Վախով, թե Նիկոլի նման են ստորագրել են։ Այդ մասին ավելի մեծ փաստաթղթեր կան, պետք է երկար բարակ պատմվի այդ մասին, չխոսենք։ Բայց նրանք որքան էլ ցանկանային տային, դա միայն կարող են ամենից շատը 100 տարով, ոչ ավելի, և դրա համար այդ 100 տարին լրացել է Վիլսոնի այս քարտեզը և ազգերի լիգայի ընդունած որոշմամբ Հայաստանի տարածությունը, Հայաստանի չափերը, Հայաստանի անձնագիրը, դա հավերժ է, իսկ այս պայմանագիրը Ղարսի և Մոսկվայի, դա միայն 100 տարվա իրավունք ունեին, ոչ ավելին, եթե այսօր Հայաստանի Հանրապետության Նիկոլին, ազգային ախորին, ազգային ժողովի նախագահ, փոխնախագահ, Հանրապետության նախագահ, մի քանի ազնվություններ, որոնք պատասխանատու են, միասին ստորագրեն, նորից Ռուսաստանը դա կերկարացնի 100 տարով, բայց քանի որ այդտեղ կբացվի շատ հարցեր, Ռուսաստանը լուրը դրա համար հապճեպ ձևով Արցախը կտրեցին ռուսները, թուրքերը, Հայաստանի այդ լրտես Նիկոլները և ազերիները, և սա անցավ Ադրբեջանին, վախացնում են Զանգեզուրի հարցով, որ իբր Հայաստանը կվերանա և շուտ արեք կամ մտեք Ռուսաստանի մեջ, եթե մտնում է Ռուսաստանի մեջ, Հայաստանը դառնում է Ռուսաստանի Ռաստովի մարզի ծայրամաս, իսկ եթե չէ, Թուրքիայի կազմի մեջ լինում է Արմենիստան վիլայետ։
նորից ծայրամաս։ Թե չէ այդպիսի բան է ձեզ սպասում։ Դրա համար իրական հայերը վախեցած, իսկ Նիկոլները փորձում են արագ ձևով այդ հարցը լուծել, որ իրենց տերերին դուր գան, իրենց տերերն էլ իրեն չոչնչացնեն, այդտեղից էլ միգուցե էլի գումարներ տանեն։ Ահա ամբողջ պատմություն է, եվ որ Ֆրանսիան և Ամերիկայի Միացյալ Նահանգները մատ թափ տվեցին Զանգեզուրի հարցով, բոլորը լռեցին։ Իսկ Զանգեզուրի հարցով ինչի մատ թափ տվեցին, ինչն է հարցը։ Նախ, այստեղ արդեն մեկ տարուց ավելի այս ամբողջ տարածությունները սրանք հայկական հողեր են։ Անօրինական է և թուրքերի մոտ, քանի որ ռուս-թուրքական պայմանագիրը ուժը արդեն կորցրել է։ Եվ այս ամենը և Վրաստանում ախալցխաբ Բագդանով կան, միևնույն ժամանակ այս ամբողջ տարածությունները նրանք իրենց ուժը կորցրել են։ Սրանք հայկական հողեր են, որոնք գտնվում են օտարի ձեռքում։ Հասկանալի է այժմ, ինչն է հարցը այստեղ։ Եվ եթե ձեզ թվում է, որ նրանք կարող էին Արցախ մտնել, դրա համար Նիկոլը Շուշին հանձնեց, սխալվում եք։ Այդ հադրութում մի փոքր կապկություն արեցին դրա համար, իբր որ և հադրութից և Շուշիից մտնում են, շատն էլ տարածեցին Քոչարյան Սերժ և Նիկոլյան այդ խղճուկ բանդաները, որպեսի արդարացվին նաև, որ թուրքը ինքան ուժեղա, հիմա Երևանն են գալու, վերցնեն, և Ալևն էլ նման հայտարարությունները անում։ Մեր իսկական Հայաստանը արդեն սա է, արդեն ինձ թվում է հասկանալի, ռուս-թուրքական պայմանագիրը ուժը կորցրել է, և եթե նույնիսկ ուժը չկորցներ, Լևոնը 90-ական թվականներին բարձրացներ այս հարցը, որ ասեր ստիպելով է արվել դա, այժմյան Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է դրանից, միգուցե հենց այդ ժամանակ ազգերի լիգան նորից ճանաչեր, սա կամ ասեր 30 տարի հետո ամբողջը պետք է վերադառնա Հայաստան։ Այժմ հասկացաք ինչի մասին է խոսքը։ Եվ հենց այդ հարցի համար դուրս են եկել այս ազնվորությունները։ Արա Պապյանը Ամերիկայից, Կանադայից գալով, Կանադայում նրան ինձ թվում է սովորեցել են, հիմա կասեմ ինչի։ Ես սրանց նկատմամբ տրամադրված էի բացասականորեն, Լևոնի կողքին տեսնելով և Սերժի մոտ ծառայելով այս անձնավորությանը և խիստ պատիժ չկրեցի Սասնածռերի ժամանակ, հարգելով այս երկուսի մտքերը միշտ լավ արտահայտվելով, բայց բացասական էի տրամադրված և մինչ օրս էլ բացասական եմ տրամադրված նրա հետ, մի գուցե Անգլիան, Ամերիկան, Ֆրանսիան նորից մեզ խաբեն, ինչպես առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ։ Բայց Ռուսաստանը արդեն այն անդունդը, որտեղ մեզ գլորել է այս Նիկոլների օգնությամբ, այժմ այդ անդունդի տակի քարերը հանել է, մենք արդեն գլորվելու ճանապարհին ենք։ Եվ եթե մենք չընդունենք սա, ունենք միակ այս տարբերակը։ Եթե ունեք այլ տարբերակ, ասեք այլ տարբերակը։ Հիմա նորից կասեք, ինչպես Նիկոլի ժամանակ դու ասում ես, միացիր այս անձնավորություններին։ Շեշտ եմ, Նիկոլի ժամանակ ես ասել եմ, Նիկոլը Լևոնի սրիկան է և նա տական անձնավորություն է, բայց միացեք, որ նա միայնակ չվերցնի այդ բոլոր պաշտոնները, ասեք, որ դուք էլ եք օգնե, միացեք, բայց իմ միջալյոց ոչ մեկն էլ չգնաց, միայն գնաց Ձարոյի Փոստանջանը Սորոսի գրասենյակից, այն էլ Աննա Հակոբյանը չթողեց, որպեսի միանար։ Եվ այդտեղ էլ հենց պարզ դարձավ, որ Սերժի ծրագիրն է։ Բայց այստեղ այս անձնավորությունները
Թեկուս Սերժի, թեկուս Լևոնի, թեկուս ում ծրագիր է լինի, նրանք դուրս են գալիս այս պահանջով. Սա շատ արագ ձևով կարող ենք տեսնել, գնում ենք կատարման, թե ոչ։ Միևնույն ժամանակ նորից չկրկնեմ, կազմեք 1000 հոգեանոց, 100 հոգեանոց, 500 հոգեանոց, խմբեր, գնացեք Արա Պապյանին, հենց իրեն, նրանց ղեկավարին, ասեք, որ այսքան մարդ ունենք, միանում ենք ձեզ, ասեք ձեր ծրագիրը, ասեք ձեր գարանտիաները Հայաստանի համար, եթե նույնիսկ չունել գարանտիա այդ երկրների կողմից, ապա բոլորդ միասին կատարեք, սրանք լավը կլինեն, մեջներից լավը կլինեն, թող ամեն մեկը մի գործի լինի, դուք էլ մի գործի եղեք, և մեկ թույլ տա, որ ոչ հայեր կան ղեկի, եթե սրանք կլինեն օտարերկար լրտեսներ, վերացրեք դուք մնացեք ինքներդ, մեկ թույլ տա, որ լրիվ իրենք վերցնեն, նախորոք իրար մեջ գրեք պայմանագրեր, որ այս պայմանագիրը ոչ մի պայմանագրի խախտում չլինի, և բոլորին էլ ստուգեք, որ իրական հայ, օրինակի համար Լևոնի հետ կապի հետ ես այս երկուսի նկատմամբ կասկածներ ունեմ, և հիմնավոր կասկածներ, միգուցե սրանք այդ ժամանակ արդեն նորմալ աշխատում են, թող նորմալ աշխատեն և իմանան, որ անդադ հսկողության տակ են, չեն աշխատի, դուրս կվռնդվեն, և ամենակարևորը, եթե գնում եք սրանց մոտ, առաջի պայմանը պետք է դրվի, նստելուց անմիջապես հետո Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը պետք է փոխվի, բոլոր լրտեսները օտարերկրյա, ներսի լրտեսները, ազգադավները, պետությունը թալանողները և այլն գնդակահարության հոդված 10 օրվա մեջ դատավարություն և գնդակահարության հոդված։ Թող արագ ձևով որոշեն, արել է չի արել և գնդակահարություն։ Եթե չէ, մաքսիմում մեկ ամսու ընթացքում գնդակահարություն։ Նաև այդպիսի փաստաթղթեր կազմեք, գնացեք և սրանց հետ ստորագրեք պայմանագրեր, որ եթե հաղթելու ենք, այսպես է լինելու, ոչ թե Նիկոլի ժամանակ ասի ինձ ընտրեց ժողովուրդը, բայց ոչ մի ժողովուրդ էլ այդտեղ չկար, սորոսական գրասենյակների աշխատողներն էին։ Եվ ինչ եմ ասում, այսօր մենք ժամանակ չունենք, մեզ մնացել է ընդամենը հաշված օրեր, դրա համար որ օրը այս մարդիկ կկատարեն հանրահավաք, 150-200 000 մարդ անմիջապես հավաքվեք, բացի այդ հավաքվելը անմիջապես կազմեք ձեր խմբերը, ես գիտեմ նորմալ հայերը Նիկոլի ժամանակ էլ չեն դուրս եկել, Սերժի, Ռոբերտի ժամանակ էլ, տանը նստացեք, սա արդեն ազգի կործանման հարցն է, այդ Նիկոլները արդեն կործանել են, կամ այս կոմ, կամ այն կոմ, դրա համար դուրս եկեք և կազմեք թեկուս շենքերով, այս շենքի բնակիչները այսքանը միանում ենք, այս պայմաններով, այս փաստաթուղթը ստորագրի Արա Պապյան, և թող ձեր կողմից մինիմում 3 հոգի ստորագրեն, որ այսպես է լինելու և այսպես, փաստաթղթերով, օրինական փաստաթղթերով միացեք, և փրկեք երկիրը, այլ ճանապարհ չկա, ինչ եմ ասում այսօր միացեք, և ասացի ձևը ինչպես միանալ, լավն են, լավը կլինեն, կաշխատեք, վատը կլինեն, միգուցե նաև օտարերկրյա լրտեսը Արա Պապյանը, կատարում է Կանադայի հրահանգները, որից հետո, կպարզեք, կասեք Արա Պապյան, որ Կանադայի հետ վատ չլինենք այդ հարցերով, քեզ ուրա մի հիվանդություն ենք գրում, դու երկար բուժման ես գրում, դնում ենք ես մարդում, եղավ, ամեն ինչի ձևն էլ կա, այսօր այլևս ժամանակ չունենք, պոռնիկները Երևանում նստած նոր տարի սալյուտներ են օգտագործում, մենք նստած մտածում ենք ինչպես փրկենք հայրենիքը, և չկա այլ ճանապարհ, մենք ոչ ժամանակ ունենք, ոչ էլ ունենք այլ ճանապարհ. Ինձ թվում էր ներսի հայերը կմիանան միասին կատարեն դա, քանի որ չեք միացել, միակ ճանապարհը այս մարդիկ են, և թեկուս շենքերով, բակերով,
Հավաքվեք ստորագրություններով, որ այս մարդիկ մենք ձեզ հետ ենք։ Միայն այս պայմաններով իմ ասասները լավ հիշեք։ Սահմանադրության փոփոխություն ամենակարևոր այդ կետերը, երկրորդը, և պետք է լինի նաև պայմանագիր ձեր միջև, որ պետք է անեն սա և այս ամենը։ Եղավ։ Եվ եթե սրանք ունեն արդեն հայտարարած, որոնն են դուրս գալու, անմիջապես դիվան քշելը թարկել և դուրս գալ հանրահավաքների։ Բաբայանը երեք չի առաջորդ էր, կարծեմ, Ռուսաստանին կոխեց ցեխը և այլևս չանեց։ Բայց Բաբայանին հուշեմ մի երևույթ, որ ոչ թե միայն Սերժիկն է մեղավոր կամ Ռոբերտն է մեղավոր, մեղավոր են Նիկոլները։ Ճիշտ է, Սամվելը շատ լավ ռազմական գործիչ է, եթե Հայաստանում փոփոխություն կլինի, նա արժանի գլխավոր շտաբի պետի և ավելի ուժային բարձր պաշտոնի, բայց Սամվել Բաբայանը պետք է հասկանա, որ եթե ասում են Նիկոլ, Նիկոլը միայն սա չէ, սա դնովի առարկա է, Նիկոլը սրանք են։ Եվ նման հարցերում ինքը պետք է չասի, սա արեց, նա չարեց, քանի որ Նիկոլը համաձայնվել է Սերժիկից վերցնել դա և գումարներ վերցնել դրա փոխարեն, որ Արցախը պետք է վաճառեր։ Այս ամենի մասին այսքանը, և ինչի ես այսօր շեշտեցի, որ պետք է միանալ այդ բևեր կոչվածին, այս մասը մյուս անգամ ֆիլմ կկազմեմ, COVID-19-ը և չիպավորում, COVID-19-ի մասին առանձին ֆիլմ կասեմ, որպեսզի լրիվ հասկանաք, որ դա բլեֆ է և պետք չէ դրանով խառնվել իրար կամ այդ դեղերը և վակցինան ամեն ինչ ընդունել, փորձեք հեռու մնալ դրանից և թույլ չտաք, ձեզ միայն իրավաբանորեն կարող են թող փաստաթուղթ ներկայացնեն, նոր ներարկեն։ Չիպավորումը, Անգլիայից ստացած մեր տվյալների համաձայն, որը ուրախալի լուր էր ինչ-որ չափով մեզ համար, այս Հայաստանի աղետալի պայմաններում, որ հայերի մեծ մասին փորձում են թողնել։ Քանի որ հայը խելացի ազգ է, իսկ չիպավորված հայը արդեն չի կարող թեկուս շատ հզոր զենք ստեղծի առանց իրենց գիտության։ Եվ եթե հայերին թողնում են, դրա համար նաև ինձ թվում է Զանգեզուրի հարցը Ֆրանսիան և Ամերիկան մատթապտվեցին Ռուսաստանի և Թուրքիայի Ադրբեջանի վրա, միևնույն ժամանակ էս Արապապյանի Վիլսոնյան Հայաստանը, նույնպես դա պատահականություն չէ, ինձ թվում է Շիպավորումի հետ կապված, և ամենակարևոր այստեղ ես ինչի այսօր միանգամից ասացի, որ պետք է անմիջապես դուրս գալ փողոց և միանալ սրանց, հենց Շիպավորումն էր պատճառը, որ ստույգ մեր տվյալներով Անգլիան ավելի շատ հայ է թողնելու ըստ պրոցենտային հարաբերության, մոտավորապես 5-6-1-ի, քան թուրք կամ ազերի։ Քանի որ նրան հիմարներ պետք են նոր բարձրագույն տեխնոլոգիաների ժամանակ, ավելի հարկավոր են նրան չիպավորված հայեր, քան այդ խղճուկ կիսագազան ցեղատեսակները։ Դրա համար ասացի միացեք, մտածելով, որ միգուցե Կանադայում էլ վերապատրաստել են այս ազդավորությանը։ Մենք այլ տարբերակ չունենք, դրա համար մեզ մնում է միակ տարբերակը այս տարբերակը, և հետագայում չասեք, որ չես ասել, հիմա պան է, և ոչ մի վարկյան չկորցնել, թեկուս ամենացուրտ ձմեռային եղանակը լինի, ամենան բարենպաստ դուրս գալ և միանալ, կազմել 100-200 000 ազնավորություն ամբողջ Հայաստանով բոլոր քաղաքներում, գյուղերում, մայրաքաղաքում։
Եթե ոստիկանները կփորձեն ճնշել, կհարցակվեն, կծեծեն, կբանտարկեն, ապա մի քանի օրից լավ հայ տղաները թող վառած շշեր գցեն ոստիկանների վրա, մի 20 հոգի վառվելուց հետո մնացած այդ տականքները այլևս դուրս չեն գա։ Եվ նույնը նաև վերաբերվում է, եթե պայմանագիր պետք է կնքեք սրանց հետ, ապա պայմանագրի մեջ նաև նշեք, որ ցանկացած ուժային կառույցի անձնավորություն, իմանալով հանդերձ, որ այսպիսի իրավիճակում է Հայաստանը և պաշտպանում են լրտեսներին և այլն, ոչ կարող է չկատարել նրանց հրամանը, իսկ ոստիկանների մի մասին նույնպես պետք է գնդակահարվի։ Միայն ես ունեմ մեկ առաջարկ։ Մեկ ամսով սրանք հայերդ իսկական նստելուց հետո, ինչ-որ մի ուժային կառույց մեկ ամսով տալիս եք ինձ, որտեղ պետք է կատարվի դրանց գլխատումը։ 120-ից 160 հազար տականքներին ինքս գլխատեմ, ինքս աշխարհի առաջ կրեմ պատասխանատվություն և ապացուցեմ ինչու, և աշխարհը հպարտանա դրանով և թողնեմ նորից հեռանամ։ Ինձ ոչ պաշտոնը ձեզնից հարկավոր, ոչ գումար, ոչինչ, ինձ հարկավոր է միայն իմ հայրենիքը տեսնել, որ երիտասարդները տանը նստած կոճակը սեղմում են և ազերին մեր սամանի վրա պայթում է, թուրքը մեր սամանի օդի մոտ պայթում է, դա է իմ միակ ցանկությունը, ուրիշ ոչինչ։ Թարգեք դիվաններ քշելը, իրական հայեր, որ դուրս չէին եկել Նիկոլների ժամանակ, այսօր պան է դուրս գալ փաստաթղթերով, ստորագրություններով Արապապյանի ունենալ ձեր մոտ և պայմանավորված նույն օրը, նույն ժամին բոլորդ միասին հավաքվեք նույն տեղում, ոչ թե դա հայտարարվի այդ Facebook-ով կամ այլ ալիքներով, այլ բոլոր խմբերի ղեկավարները գալիս են, ստանում են այդ օրվա հրահանգը գաղտնի, չեն էլ բացում, միայն իմանալով օրը, բացում են իրենց անդամների հետ մի քանի ժամ առաջ, իմանալով ժամը և տեղը, բոլորդ միասին հավաքվում եք այդտեղ, որպիսի կեղտոտ կրեմլական Նիկոլները չկարողանան նաև ոչինչ կատարել։ Նաև շատ հարցեր, եթե պետք կլինի, կհուշվի, թե ինչպես անեք։ Այսքանը, թող այս տարի լինի Հայաստանի փրկության տարին։